Ինքաստիճանաբար սկսեց խմիչք գլուխ բարձրացնել իր մեջ թվացող ժամանակավորը հաճախակին ու հաճախակին էլ հիմա արդեն իր մոտ բերելա ամեն օր։ Երեխաները արդեն լույս աշխարհ եկել էին։ Ոչ, երեխաները լույս աշխարհ չէ եկել։ Իսկ դուք ինչ քայլեր ձեռնարկեցիք, երբ որ հասկացաք, հիմա ասում եք նրա մայրիկի մահն էր նաև պատճառներից մեկը, որ նա սկսեց ալկոհոլ օգտագործել։ Երեխա ունենալ ալկոհոլի ազդեցության տակ գտնվող տղամարդուց մեծ ռիսկ է։ Դուք դա հաշվի առնում էիք, երբ առաջին հղիությունն էր ձեզ մոտիկին աստիճան։ Ոչ, ճիշտ ասած, ոչ մի բան այդ պահին էլ ոչ մի բան չեմ մտածել։ Պարզվեց ընտանիքում իր կյանքում շատ դժվարություններ, խնդիրներ, շատ անգամ թույլ չեն տալի, որ ինքը հեռախոսով ինձ հետ խոսեր, բայց երբ որ հաջողվում էր, որ մենք միասին խոսում էինք, միշտ լսում էի դժգոհություն, միշտ իմ աղջիկը բողոքում էր, որ մամ ջան, սովածենք, երեխեքը սովածեն, այդ մարդը քանի տարի խոպանջիկ տղա է եղել, բայց իր ամբողջ գումարները վատնել է խմիչքի եւ ուտելու վրա, իրանց տուն գնալ գալ չեմ ունեցել, իրանց ատնաշենին տենալով, որ իրանք շատ ասենց փակ ձեռ մարդիկ էին, առատություն չկար, քանի որ ես այդ ամեն ինչ զգացի, երբ որ իրան օժիտ տարանք ստեղից։ Երբ որ օժիտ տարանք գնացինք, տեսանք, որ մի փոքր կաստրուլկա տոլմա էր պատրաստած ու չնչին բաներ, սեղանին դրած, այդ մարդն էլ նստած սեղնի վերջում, սաղի սենց շուրտերին էր նայում, թե ոնց այդ հացը կուլ տալի։ Չենք երե, բոլորը սոված դուս ենք եկել տնից, իմ հարազատներով, ովքեր որ ինձ հետ միաբան եկել էին օժիտ բերելու։ Հետո բանից պարզվեց, որ իր մայրը իմ աղջիկը ունեցած այդ նվերները սկսել է տղայի հետ էստրատուն հյուր գնալուց նվեր տանի, նրատուն հյուր գնալուց նվեր տանի, այսպես այդ աղջիկը ունեցվածքը լաթիգից կամ բենացիներից, որ այն ժամանակները մենք այդպես օժիտներ ենք կրել, այդ ամեն ինչը մասն է մաս, այդ կինը բաժան է, վերջում էլ շուխուր արետը ինչ են բերել, որ այդտեղ, որը բաս տգլոր ուղարկել են իմ տուն։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն, ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Պարզապես այցելեք ու համոզվեք։ Ի դեպ, Բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ, գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Կարեկցեցս, հոգցեցս, իրա սիրելու, իրա սեր չպատերլու կարիքից ես խմում եմ, դու ունեց չի որ ես խմում, ես ալկաշ եմ, ունեց չի որ ես իմ ինչ խմող եմ, պակելնի խմում եմ, պակի կնի չեմ խմում, ունեց չի որ ես անտար սաղորը խմադեմ, հարպադեմ, ես իմ երեխեքիցը կնայեմ, ասում պարտ, պրոստը համի ես Ենա որ ես անրանձս տունը կաբրիմ, հրուլ իրան ձեռնա, ոնց ասաց, կոպտ ասաց, իրան սկրեշի տագեմ, ես է ենտագա մարդ, դրամար ոնց ուզնան, ընս կվերաբերվին անձիս։ Ջերբս լավ եղավ, լավ կվերաբերվին, ջերբս վատ եղավ, վատ կվերաբերվին։ Ամեն օր օգտագործում է դա ամեն ինչ։ Որքան։ Որքան քանակը չեմ ան, որտեվ ինձ ընդհանրապես գումար չի տալիս ինքը։ Իրա աշխատածը բոլորը ինքը վատնում է այդ խմիչքի վրա։ Այսինքն տանը նա չի հարբում, նա արդեն հարբած գալիս է տուն։ Ոչ, իհարկե։ Քանի մասին շատ հոգ տանում է, ինչպես նշեց տեսանյութը։ Ինքը շատ մանրն է այդ ամեն ինչը օգնում։ Ինչ է նշանակում օգնում։ Նախ ամուսինը չպիտի օգնի, ամուսինը պիտի պահի եւ հոգ տանի իր ընտանիքի համար։ Ախր ձայնից էլ էր։ Ինչ է նշանակում գրպանից փողը, ալկոհոլամոլությունը։ Պարոն Եգանյան, այստեղ մեղադրող չենք, բայց մի մտի փեշի տակ, ո՞վ է քեզ մտցրել փեշի տակ։ Կար մեղադրում։ Չէ, եթե նույնիսկ մցրել են հանգից դուրս գալու փորձը։ Ուսարի գնա քո համար կոտուն, թե խանգարում է արաղի գումարը կպակասի։ Վատն էս գումարը վերջացավ, դրանից հետո արդեն ինում է կոնֆլիկտներ։ Հիմա ուր է ամուսինը։ Հիմա ամուսինը, ասենք, աշխատում է դաշտերում, մնում է տվյալ մարդու տանը, որի մոտ որ աշխատում։ Իսկ ինչու դուք նրա կողքին չեք, այլ ձեր մայրիկի հետ եք։ Որովհետև ինքը չի կարողանում, ես իրան առաջուցե դրեցի, կարող ես վարձով տուն, բնակարան ճարես, դուրս գանք։ Այսինքն դուք խնդիր չունեք նրա խմելու հետ, խնդիր չունեք այդ կոնֆլիկտները միասին անցնելու, դուք խնդիր ունեք, որ այդ ամեն ինչը տեղի ունեմ ձեր մայրիկի տանը։ Ոչ, խնդիրը հենց ինքնա։ Բայց տպավորությունը հենց այդպիսին է։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք կիսաբաց լուսամուտներ.com կայքում։ Որ միակ
կամ կրվանք զոնգած սասավեստեր խիկը կուրեխիկը չեմ։ Հենց իմնը զոնգած էդ Սուրբ հրեշտագը Եհովան կերտա աղոտքի գուգայություն կրիվ կստեղծի։ Անով հավատացալա, բայց հետ չերևը հավատացալա, ոնց որ Եհովայանի։ Ինգն է ասել, որ ես երեխեք կուրեխիկը չեն։ Ենի չեն ես երեխեքը, բել չկասկացեմ ես, կասկացելը որնը, որ մեր ադենց ասեմ, ասիքնել ինձ ասեմ, որպես տղմարդ ես կեզանում զզվում եմ, սեմ ինչի մեր ուրիշը կարկ ու կյանքում, եթե դու ունից զզվում ես, ես չեմ ուզում բաժանում, պրոտը առակտը խարնող չենի։ Ես անկեղծ Սրյանից բաժանվել եմ, ասել եմ, դու չես կարողանում, կայացնես են որոշումը, որ ընտրես կամ կին, կամ ընտանիք, կամ ալկոհոլ, դու վերանայի քո քայլերը, երբ որ պատրաստ կլինես ընտանիքում։ Բայց տեսեք, տիկին Աստղիկ, այստեղ խոսակցությունը ուրիշ կողմի վրա է։ Դուք որոշակի բժշկական միջամտություն փորձել եք անել։ Բժշկականությունների չեմ դիմել, բայց իրան խնդրել է, որ եթե կուզես, կարանք այդ հարցով զբաղվենք, գնանք դու քեզ տիրապետի, ես ալկաշ չեմ, ես կուդեմ խմեմ ուտը, խմող տղամարդ եմ։ Բյութի ֆաբրիկն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։ Իմ պապան, որ միշտ խմում է, մեզի գալիս է, միշտ ծեծում է, հայհոյում է, ինքը միշտ պատճառներ էր գտնում, որ մեզ խփեր, ծեծեր, մամայիս հետ կռիվ անում, ինա դու բան է անում, որ կռիվ անի, ես իմ պապային շատ եմ սիրում, ուզում եմ, որ ինքը չխմի ու մենք չկռվենք, մեզի ինքը լիքը խաղալիքներ առել, միշտ նվերներ առել, տվել, ինքը միշտ մեր հետ զանգում էր, խոսում էր, լավ էր, ինքը միշտ մեզի շատ էր կարոտում, ինքը ասում է, որ ես կամ էլի որ խմեմ, էլի կռիվ կանեմ, դրա համար չեմ գալի ես, ուզում եմ, որ ինքը գա ու երբեք էլ չխմի, հիազանքներ ունեմ, որ իմ մաման ու պապան երբեք չկռվեն։ Ինքը պրոստը թող է գնացել, հա, ոնց որ մայրիկը նշեց, որ ես իրա ընդհանրապես տանից դուրս եմ արել։ Բայց մայրիկն է տանից դուրս արել, ոչ դուք։ Հա, որովհետև ճիշտ է, ինքը իրան, որ չկարողացավ այդ ձև ոնց պետք էր իրան պահեր, մայրս ասեց, դու չես կարող, այստեղ մնա դարհասը։ Դուք ինչ եք ուզում, միանալ ամուսնու հետ, թե այնուամենայնիվ բաժան լինել նրանից։ Ես հիմա չգիտեմ ոնց ասեմ, այս հողումով իրան ասում, եթե ինքը ինձ կլսի, թող ինքը ինձ հասկանա, ես ընդանիք չեմ կարում քանդել, որտեվ ես ունեմ արդեն 3 հատ երեխա, այդ երեխաներին պետք է, այդ հայրը, լավն է, վատն է, պետք է։ Երեխաներին հայր։ Ես դիմել եմ ձեզ, ձեր օգնությանը, որ կարողանանք ինչ-որ մի կերպ, թե ինձ որպես խորուր տակ, թե ինքը լսես ամեն ինչը, որ կարողանա ինքը ազատվի այն կախվածությունից, ինքը ինչ իր մեջ ստեղծել։ Ինձ եկել են, տարել են, արդեն ապրիլի 14-ին հար։ Ընդեմ մնացել եմ մի ամիս, երեխայից հետո ասենք հղի էին, իրանք էլ լքեցին ինձ, չեմ կարում գտնեմ, ասենք իրանց, որ երեխուց ալիմենտ պահանջեմ, բուժումը շարունակեմ։ Ոչ մի անգամ հայրը չի տեսել։ Չէ, երեխուն մի օրական ժամանակ եղբայրս ձեղարկել նկարը, ինտերնետով տեսել են, զանգել է իմ հետ, ուզեցել են, ասենք լեզու գտնեն, ասել է երեխուն ցուստուր, քեզ չեմ ուզում տեսնեմ։ Երեխային ցույց եմ տվել, ասում եմ, ասենք փոխվեցիր, մի բան փոխվեց, մի տարի չես տեսել ինձ, ասում է ոչ մի բան չի փոխվել, ուղղակի ուզում էի տեսնեի։ Արդեն 3 տարեկան է, ոչ մի բան, ասենք դատարան է տվեցի, ոչ մի արդյունքի չհասա էլի։ Մեր բաժանման պատճառներն էր, որ ասենք ես որ մի ամսվա հարս էի, վարկեր վերցրեցի, օգնեցի իրանց մեր Վանաձորից։ Ինչքան եք վերցրել։ 300, այդ 50,000 էր, տոկոսներով 450 էր, ինչքան հիշում եմ էլի։ Նստել էր վրեն, ես ասենք երեխայից ընդաբերությունից հետո դրանք քիչ-քիչ փակել եմ նպաստի հետ, որ իրանք չկային, ասենք ծնողներիս տունն էի, գալիս էին, ասում էին փողը մուծի։ Հայկուի, կոնկրետ պատճառը ես ամենայն դեպս այդպես էլ չհասկացա, ձեր և ձեր ամուսնու միջև ենթադրում եղել է խոսակցություն, ճիշտ է, վերջնական։ Մամաս քուրիկս, ու վերջ։ Չէ, մամաս քուրիկս, ես չեմ քուրիկս, պարոն Նուրիջանյանի հարցը դա է։ Ասենք գնացել է ու մինչև այսօր ես իրա հետ չեմ խոսում։ Իսկ տեղեք պահել եք, որ դուք հղի եք, որովհետև սկեսուրը ասում է, որ դուք հղի չեք եղել։ Ես, որ ասենք ինքը վիճվեց իմ հետ գնաց, հունիսի 3-ն էր,
Ածավ մի 10 օր զանգահարեցի, ասեցի հղի եմ, ասես ոչ մեկին չասես, ես մի բան կանեմ, կգաս իմ մոտ։ Ասի կսպասեմ դե զանգի, ծանցավ մի 2 ամիս, էլի չզանգահարեց, զանգահարեցի Կիսուրիս, քույրիկը Վանաձորում էր մնում, զանգահարեցի հարսին, ասի խնդրում եմ Կիսուրիս համարը տուր, զանգեմ ասեմ, որ հղի եմ։ Տվեցին զանգի Կիսուրիս, ասի մամ, գիտես հղի եմ, հովիկին ասել եմ, ասում եմ մարդու չասես։ Իսուսը ասեց, «Խի ես խաբում, այդ մեր երեխեն չի բերում ես, դու քո լակոտը, քեզ պետքա բեր, մեզ պետ չի»։ Այսինքն արդյունքում Կիսուրն է որոշել, որ դուք պիտի բաժանվեք ու տղան ենթարկվում ամորը, այդպես է, թե ամուսինը եւս։ Ինչից են ենթադրում, որ դա իրենց երեխան է կամ երեխան չի։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն։ Անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, ընդամենը 1 դուր թակելով։ 15 տարվա փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը եւ ձևակերպելու վարկը։ Նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը դուք կբացեք երազանքների տան ձեր դուռը։ Elevated Living Realty։ Իրա հարցերը իրա ծնողներն են լուծում։ Ես եմ ես կանը քաշե, իրանք չեն քաշե, իրանք փախել են խուժան փախստականների պես։ Ու պահեն մտե։ Տղամարդ ես թե ել արի ես կան մասայի մեջը, ժողովրդի մեջը, մեր գյուղի մեջը, հələ տեսնենք այդ երեխան ո՞մն է։ Հերախոսով զանգին հայկուն հղիացավ երեխա բերավ։ Ես չեմ հասկանում։ Դիկի գրետա, քիչ առաջ ասում էր սկեսուրը, որ եկել են փորձել են ԴՆԹ անալիզ անել, գենետիկ։ Խաբում է սուտ է խոսում։ Ահա։ Մուրադյան ջան, ես կյանքում սուտ չեմ խոսա։ Երկու ամս է գաներ, չէ, սպասե, իրանք Ինչի իրավական հարթության մեջ հիմա, այսինքն երբ որ երեխան 3 տարեկան է, նոր է սկսել հասկանալ եւ կարծում է, որ խոչեն դոթը։ Նոր չի, հա, տարու կեսը արդեն մենք դադարաններն ենք, բայց ոչ մի բան, իրան չեն կարում գտնին։ Դա քաղաքացիական դադնեքս է, ես չեմ կարա ռոզի տամ իրան։ Ինքը հա, հարի ես Աշոսկ եմ գնացե, ոստիկանություն, լրիվ թղթերը մոտս է, ես պարապ չեմ նստի։ Իրավական բաց է, պարոն Նուրիջանյան, որ ամեն դեպքում դա որպես այդպեսին, այդպես մեծ արգելք չի, մի փոքր կձգձգվի, բայց համենայն դեպքում, եթե վերջինս չի ներկայանում դատարան, դա այնպես չի, որ չպետք է քննվի։ Այս նճարանում քնում ենք ես ու որդիս, ես իր խաղալիքներն է տղայիս, պատուհանները մեր մխել ենք, որ շտակ լինի, առաստաղի կանձրևեր կատած է, փակել ենք, որ հանգարց մխել ենք, ասենց փակել ենք կոպիտ ասած, որ հանգարց տղես չմրսի, վերևից բան չթափի վրեն, չվախենա։ Ստեղ մնում ենք ես, տղաս ու ծնողներս։ Խոսանք ունենք, բայց անջատել ենք, ասենք փետից ավնակարանը, վախենում ենք, որ ասենք հրդեհվի, մնանք դրսում, դրա համար անջատած է այս պահին։ Ծնողների սենյակն է, ծանր պայմաններում ապրում ենք, բայց չենք նեղում, ասենք գիտենք, որ առողջ ենք ու սաղ լավ ալինելու, եթե ասենք եղնի ամեն ինչը սարկվի, նորոգվի, ստեղ էր կատում, ոսպեր պակել ենք եմ վերևում, են է տեսակ հոսանքն է, պակել ենք, որ ասենք երեխեն չմատները լսկցի, հարտեվաթորին էլ մատաղ է, շատ չար է, ստեղ հաց ենք ուտում, ստեղ նստում ենք սու տղաս ենք խաղում, նույն պայմաններում կուխնյայում է, ոնց տեսնում եք, պակել ենք, ստեղը չենք հաստրել, պակենք։ Եվ որքան ժամանակ է այստեղ եք ապրում դուք? Երկրաշարժից հետո արդեն։ Ես հայրը առաջի կարգի հաշմանդամ հայր ունի։ Ղարաբաղի մասնակից։ Պարոն Մուրադյան, նայելով այս պայմաններին եւ մենք միչեվ հիմա խոսում ենք ԴՆԹ տեստերից եւ այլն, այս պայմաններում հնարավոր է մարդ նորմալ ապրի եւ զարգանա, հա, 3 տարեկան երեխայով հաշմանդամություն ունեցով մարդուն, հա։ Երեխան շատ հազվագյուտ հիվանդություն ունի։ Ես նույնիսկ եթերից առաջ վիճակագրական տվյալները նայեցի, 6% բնակչության մոտ է հանդիպում վեստի համախտանիշը, դա մանկահասակների էպիլեպտիկ հիվանդությունն է, էպիլեպսիայի նոպաներ, որտեղ մենք գիտակցության կորուստ չունենք։ Եվ 60% այդ 6%-ից 60%-ը հենց տղաների մոտ է հանդիպում, եւ տեսեք, սա տարված հղյության հավանաբար ինքը ժառանգական հիվանդություն չի, ամբողջ մեղքը տարած հղյության ընթացքում, տարած հավանաբար ստրեսները, հիպոքսիաները, թթվածնային քաղցերը եւ այլ եւ այլ, դրանք են եղել, այսինքն հղյությունն էլ պետք է վայելել, այսինքն նորմալ անցկացնել, որպիսի ծնված երեխան էլ ծնվի նորմալ։ Հիմա տեսեք, երեխան ունի անընդհատ ցնցումներ է ունենում, հա, շարժումներ է անում։ Մաչը
Փոքր ժամանակ ա։ Դեղորայք ստանում է։ Ոչ մի բան։ Հիմա արդեն չէ։ Վիգա Բաթրին էին կարող։ Վիգա Բաթրինը Հայաստանը չկա։ Չկա, այո, ես դրա համար հարցեցի, գիտեմ որ այդ դեղորայքը չկա։ Հասցնում է Իստանբուլի ավտոբուսին կամ մարշուտնում կամ Մոսկվայի շտողին տալիս էի, բերում էին 800 կոճակ դեղ եմ առել։ Մի հատը 1000 դրամ է։ Հիմա տվեք պայեմ։ Դու երեխա պայող չեք, քսե առողջական խնդիրներ ունի, չի ասում երեխես ինչ է։ Երկարատև բուժում է, եւ հիմա տեսեք, հիմա Արոգյան, բայց միևնույն ժամանակ եթե հայտարարվում է, որ միջի որոշակի տարիքը երեխաների բուժումը անվճար է, ինչի պիտի գտնել տարբերակներ, եթե կա այդ հիվանդությունը եւ կա 6% բնակչության թիվը, որ այնուամենայնիվ այդ թվի շրջանակներում Հայաստանի Հանրապետությունում կան մարդիկ, այսինքն եթե Հայաստանի Հանրապետությունը այդ դեղը չի ներկրում, օրինական չէ մեզ մոտ չկա գրանցված, ինչ պիտի անեն։ Դե տեսեք, ես որպես 25 տարվա բժիշկ առաջի անգամ լսեցի այս ախտորոշման մասին, որ Հայաստանում կա, Ռուսաստանում կա, էլի 1-2-3 միգուցե դեպք, հասկանում եք, Հայաստանում երկրորդ մարդը չկա, որ այս հիվանդությունն ունենա, այդ մեկ։ Երկրորդը, սա շատ թանկարժեք դեղորայք է, ու ի դեպ ասեմ, ապացուցողական բժշկությամբ ինքը վերջնականորեն չի բուժում։ Մենք միած սարսափելի մի հատ բաց ունենք մեր առողջապահության մեջ, որի հետ ես միշտ պայքարել եմ։ Սկսած Զինա կոչիկից, որը պարկում է, այսինքն մայրն ասում է, որ ինքը, ասեն, գիշերամիզություն ունի։ Մինչև չպարկես, գիշերը տակը չմեզես չեմ տալու այդ ախտորոշում։ Ոնց թե որ ծնողը կգա նման ախտորոշում կասի իր երեխային կկպցնի։ Հիվանդությունը չի բուժվում։ Էլ ինչի մասին է խոսքը, էլ ինչին են սպասում։ Այս ցնցումները դադարել են ժամանակավոր չի նշանակում։ Բայց հասունացման շրջանում չգիտես ինչու, ես բժիշկ չեմ, բայց վստահ եմ, որ դա կրկին եւս կրկնվելու է, այսինքն ինչի՞ հասունացման շրջան։ Մենք ուղղակի ստեղ չենք կարող, հա՞ թեկին լամարը այդ միասին են կարող, չեն կարող ամեն ինչ, ամեն դեպքում հիվանդությունը եւ մեր առողջապահական հաղորդում չի, որ մենք մանրամասն ասենք, ինքը շատ վտանգավոր եւ շատ բարի հիվանդություն։ Հաղորդումը հաղորդագրություն լինի, որ ինչին են սպասում, որպեսի կարգ տան, չնչին կոպեկներ տան այդ երեխային։ Պետք է տեղում տեսնեն ցնցում, տեղում տեսնեն միզեք տակը, տեղում նույն է էպիլեպտիկ հիվանդին, ասում ենք միջով չգա, չլինի ցնցում չեմ հավատում, որ ունի էպիլեպսիա։ Անկախ նրանից, թե դուք ինչ տվյալ եք բերում, սա նորմալ չի, իմ կարծիքով նորմալ չի։ Հասկանում եմ, որ վիզուալ հաստատում ա պետք, բայց սա նորմալ չի։ Հետո տեսեք դպրոց ա գնալու երեխան։ Դուք պնդում եք, որ ձեր մայրը ձեզ լույս աշխարհ է բերել տանջելու համար։ Ինչն է պատճառը, որ դուք ասում եք ձեր առողջական խնդիրներն են այդ ամենի հիմքում։ Երբ որ ես արդեն նա ինձ ասել է, որ դու տաքսի վարորդի չես, իմ ժառանգը չես։ Չէ, այդ մայրիկը թե հայրիկը։ Մայրիկս է ասել։ Չէ, ինքն ա չէ ծնել քեզ, կապ ունի ումից է, այսինքն իր ժառանգը պետքն էս ավտոմատ։ Նա ինձ ասել է, դու իմ ժառանգը չես, ես ուրիշ ժառանգ ունեմ, լայրտն է իմ ժառանգը։ Դուք երբևէ շփվել եք ձեր հայրիկի հետ։ Ես 8 տարեկան հասակում եմ հիշում նրան մեկ, որ նա այցեր գալիս ինձի մանդարին կամպերներ էր բերում մի քանի անգամ, որից հետո արդեն նա չեկավ ինձ մոտ։ Երբ որ ես արդեն դարա չափահաս մեծ էի, ես չեմ հիշում որ տարիքում, բայց ցանկություն ունեցա այցի գնալ ճանաչել իմ պապայիս, որ աշխատում է Երևանի երկաթ գծի ուպրավլենում։ Երբ որ ես գնում էի իր մոտ, նա ինձ ասում էր, մի արի, քո մաման շառ ա, ինձ միլիցա տալ, ինձ երկրորդ ամուսնու հետ ծեծել են, վտարել են հոկտեմբերյանից, դու իր մոտ մի արի, դու շառ է, քո մաման շառ ա։ Մայրիկը միշտ է ձեզ հետ, ինչպես դուք եք նկարագրում, վատ վարվել։ Մինչև ես 10 բանակ գնալ է, երբ որ նա ուզում էր, ինձի ես ծնվել եմ վատարող դեցեպտեյով, ես չեմ իմացել, ինձի վանդանուսներն եմ եղել, հետո ես ավորտով վթարի ենթարկվեցի 86 թվականին,
Եվ ինչպես եք այդ վիճակում դուք զինծառայության մեկնել։ Ինձի չեն տանում։ Ինձի մամաս անկետայի մեջից իմ թղթերը բշկական դեցեպեի, Խրանցկի դեցեպե եմ տարել մանկուց։ Իմ թղթերը հանե պատրտելա, որ ինձ բանակ տանեն։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը եւ կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաեւ խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Ներվային ստրեսա տարել, ցիկեր ունի, շարժումներ ունի, մինչև առեսո, ծնված օրվանից։ Դպրոցում շատ վատ սովորել, մի կերպ ավարտել եմ տվել, ոչ մի տեղ չի աշխատել, միայն մտնի տուն, մի վնաստա, մի բան ջարդի, մի բան կործնի, ասել հարսը տարել։ Ոնց աստացվե, ինքը մեքենայի տակ ընկավ, իրա ժամանակներ, թղթերով, բանով իրանը չէին տանում, որ մտել են վայելքում, ասի տարեք, թող մի քիչ հանգստանանք, թող ինքը դիսցիպլինայի մեջ մտնի, ինձանից չի կարողանում, չենք կարողանում մենք, ես հայ եմ ասում, ինքը չեն ասում, ես չի եմ ասում, ինքը ասում, ընդեղ էլ զանգեցինք, ընդեղ էլ պայմանավորվեցինք, որ ուշ դարձրեք, որպես մանկապարտեզի երեխա, 20 տարեկան բանակ է եկել, որպեսի նա մնա դասին, ընդեղ էլ շատ վատ պահեց իրան, էլի պրոբլեմերով գնացինք բանակ տեղը, մի կերպ ծառայեց, տուն եկավ ու կատաղեց։ Ահա եւ փաստացի խոստովանությունը, անհավանական թվացող պատմության, որ դա եղել է։ Էքստրա պիրամիդալ խանգարումներով, եթե նկատում եք հիպերկինեզներով, պարանոցի եւ վերին վերջույթների անդադար անկանոն շարժումներով, կակազում է եւ մտավոր եւ տարբեր։ Դե եթե մայրը բուժ աշխատող մի տեկի Համլետ։ Համլետ։ Ինչ եղավ, Համլետ։ Հա՞։ Ջուր։ Համլետ։ Մի հատ ջուր խմի հլը։ Վերկաց մի հատ ջուր խմի, մի հատ վերկաց ջուրը խմի, Համլետ։ Խմի մի քում ջուր։ Մի լարվի կանցնի։ Սա ինչի՞ եղավ, ստրեսից, որ լսեց։ Լարվեց, հա։ Ումից ես վախում, վախ, մի վախի, մի վախի, ոչ մի վախենալու բան չկա։ Մի վախի, Համլետ ջան, մի վախի։ Ստե մի վախի, մի վախի, ախպեր ջան։ Մի վախի, մի վախի, բռնի ձեռս, բռնի, հա, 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 ստեղ եմ։ Մի վախի։ Մի լարվի, մի լարվի, եղբայր։ Ստեղ եմ։ Ուզում ես դա դադարացնենք եթերը, թե շարունակենք։ Չէ, հասա, դու մնայիմ, ասա։ Ես մնում եմ, ստեղ եմ, շարունակենք։ Ուզում ես շարունակենք։ Ուզում եմ հասկանամ, ինչի մասն է խոսքը, ինչի վախեցավ նախ եւ առաջ, ոնց է այս տեսակ մարդը զինծառայության գնացել, հիմիկվա իր վիճակի պատճառները, արդյունքը լարումն է, մի լարում առաջանում է կամ հիշողություններից, կամ ասենք նոպայաձև, հա, կրկնվող կարա պերիոդիկ բնույթ, կրկնվող բնույթ կրի, կա ուղղակի մայրիկի խոսքը լսելուց ներշնչվեց։ Հələ ես իրան խփելուց ու ուրիշ բաներից եմ սկսել վախենալ։ Առաջ ինձ լեզու չէր դարձնում, բար մի հատ, հիմա հրումա, հիմա ինձ կցումա, հրումա, սաղձը մեր ծառները, բերքի ծառները կտրեց վառեց, դիտավորյալ, ամբողջ կանաչիները թույնեց, պամիդորները թույնեց։ Սա խաղողի մատերը։ Մատերը, այսինքն վզները 40 հատ քոքից կտրեց։ Խաղող էր, հյուրասիրում էինք, սրան էինք տալի, ինքը օղի էր քաշում, մամա քաշեմ, ասում էի սաղ պոկի քաշի, մի ժամ հետո փոխվում էր, լևոր ծառներին ձեր չի տվել, բայց խոստացել է, ծառներն էլ եմ կտրելու, դիր, դու տենց տանջվի դիր, թոցլի, ծիլը տեսնեմ, ընդեղ սխտորի մարդուն եմ, ամեն օր գնում եմ, նայում եմ, կանեմ, վատություն կանեմ, մինչև վերջ վատություն կանեմ։ Երեք սենյականուց կվարձիր այում առել, բոլորը գիտեն, ռեմոնտ արեցին, եղբայրս ու տղաս,
տունը չգիտեմ ով էր գլուխը մտե որ ծախե գնանք Բելգիա տունը ծախեցի չիմացան ինչ գնով ընդեղ գրանցեցի ասի ոնց էլ լիներ պետք ես իրան տուն առնեի որ սպանվեի էլ պետք առնեի որ չասեի մայրը իր երեխի փոքոց հիմա ինքը ուտով ապրում է մաքուրոթի փայտը կտկտացնելով ասում է մայրս ինձ դուրս է շպրտել Ուրեմն ուզում եմ այս տիկնոջ ներողություն, այս տիկնոջ ասել, որ այդ սխտորից ավելի կարևոր է իր երեխան, որ ինքը սխտորի մասին է հիմա մտածում, իր երեխան չի կարող իրան հրի և գցի, ես ամեն դեպքում չեմ հասկանում, չեմ հավատում։ Ահ, որ այս երեխա գիտեմ սիրում, հարսիս չիտողըմ սիրեմ, իրացին թոշակը դպաստա հավակեր եմ գողացել, հավակեր եմ գնացել եմ ոսկ եմ արեմ, բերում եմ տալում եմ երեխեքին, մի չիտողըմ երեխեքին սիրեմ, հետ երեխեքին ուներ Չիտողամ։ Մանկա պարտեզից վատն այն։ Անդեղից սկսված։ Մերվային, հիվանք, մեծացար էլ ուշաթապություն եղավ է գրեպցիկի։ Հիմա մտնում ատում։ Հայ հոյումա կատաղացա, հարսի ստանել չի կարողանում։ Մտնում է երեխաներն արդեն իրան չեն սիրում, առաջ ուշկները գնում էր, մենակ էլան աչքին չերևա, ինչ կիսուր ես, բոլորը բաժանվում են, դու էլայի չես բաժանում քո տղից, Բաքվից է բաժանում։ Հարսս շորը լվարում էր, հարսս անկողին է լվանում է, մինչև իմանո էնը նասկիները ցեխոտ բերել եմ հանելա փրելա։ Ամեն ձևի թուշը պաչելա, համբյուրելա, Համլետ ջան, արի իրար հետ լավ ենք, Համլետ ջան, ես քեզի բան չեմ ասում, հա, մի ժամ հետո կնստե, հետո կլնի, ես քո մայրը, ես քո հայրը, ես քո տատը, մենակ մեր պրոբլեմը տունը, որ չկա, այս երեխաների մոտ մորը չհայհոյի, այդքան երրորդ դասարանի տղա ունենք, որը լսում է հայհոյանքը, տատի, մամայիս է հայհոյում, ես կտամ կսատկացնեմ, ոպշեմ, ոնց կլես ամենաճշնամու վերաբերյալ, եվ որ երեխաները պճարում են ես հասակից։ Հենց մտավ իչնում է պաջեզրով գորում է էլ այ հասեին ամենավերջի բանը անբարերով ու կնում է, ոչ մեկի հետ ամոթից մի բարև բարի լուսկանեմ կգնամ։ Տեսնենք, թե ինչ պայմաններում է պարոն Համլետը հիմա ապրում, մենակ և հեռվում։ Սա իմ տունը դրսից, այգիները սա ես միայնակ եմ ապրում ստեղ և գրանցված եմ ստեղ։ Սա կողնյա սա համարվում, գազի բալունը սա է, գազի բալունը ես գնում եմ հոկտեմբերանից արմավիրից եմ լսնում, բերում եմ 3 կիլո անոց, սա իմ հյուրասենյակն է, ամբողջովին սա քնում եմ, քանի որ ես հիվանդ եմ, վատ առողջ եմ, մրսում եմ, շատ վերմակներ եմ գցում իմ վրա, դեղորյակներս են, որ հաճախակի օգտագործում եմ, քան գումար ֆինանսապես չունեմ, որ ամբողջ դեղորյակ գնեմ, ես հեռուստացույցն է, չեմ օգտվում, քանի որ տրամադրություն չունեմ, գարդիրոբնա շորերի, ինչ-որ լվացում է, բերում չտե դնում եմ, սա սպանին է, որը չեմ օգտագործում, երեխաների նկարն եմ նայում, ուրախանում եմ, եղբորս երեխեքն են, քանի որ ես ընտանիք չունեմ, երեխա չունեմ, սա գարաժը համարվում, գարաժի ներսից նկուղ է համարվում, իսկ վերևի մասը փայտյա, տախտակներա, ազատ ժամանակ ես ջրում եմ, քանի որ ֆիզիկական աշխատանք չեմ կարողանում անեմ, կանաչիներ է ցանած, սխտորա, սոխա, համեմա, այս ջուրը խմելու ջուրն է, որ ջրում եմ, քանի որ էլ դեռ որոշման ջուրը չեն միացել, այն էլ ամսվա մեջ 3-4 անգամ են գրաֆիկով տալիս, շատ դժվարությամբ է գալիս որոշման ջուրը, ամբողջ տարածքն է ծառերը, ուրեմն բալի ծառն է, ծիրանի ծառ է, տարբեր ծառեր են, դեղցի ծառեր է նոր դրված, աղբերս ու մայրս են մշակում, ես հնարություն չունեմ, ես չեմ օգտվում, իրանք կռիվ են անում ինձ հետ, թույլ չեն տալիս, ասում են դու չես մշակել, դու իրավունք չունես օգտվելու, հանկարծ օգտվեմ, մեր դա գաղտնի, իրանք պետք է ներկայացնեն։